Շնորհակալություն։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ։ Մեկ-երկու խոսքով ուզում եմ արտահայտվել։ Ակամայից հիշում եմ, երբ 6 տարի առաջ այս օրերին, մայիսյան օրերին, ինչ ոգևորությամբ, ինչ հոգեցնծությամբ էինք ապրում, երբ տոնում էինք մեր հաղթանակների օրը, հատկապես Շուշիի ազատագրման օրը։ Ցավոք սրտի, այսօր մեր հայրենիքի կեսը գերավարված է, մենք կորցրել ենք Արցախը, բայց շատ ամպեր են եկել հայ ժողովրդի եւ մեր հայրենիքի գլխով անցել, մեր հայրենիքի եւ ժողովուրդը վերածնունդ է ապրել, վերագտնել է իրեն։ Այս ամպերն էլ են անցնելու շուտով, մենք վերածնունդ ենք ապրելու, հավատացած եղեք, ժողովուրդ ջան։ Մեր թշնամին Արաքսից այն կողմ է, մեր թշնամին Սյունիքից այն կողմ է, եւ մեր թշնամին, ումը որ աջակցում է, մենք ձայն չենք տալու իրեն։